Ինչ է կատարվել իրականում Մարուկյանի եւ Նիկոլ Փաշինյանի միջև, դիտեք այս տեսանյութը եւ կիմանաք։ Շնորհակալ եմ։ Հայկ Մարությանը դիմումը վաղուց էր գրել։ Ժողովուրդ օրաթերթին նոր մանրամասներ են հայտնի դարձել Հայկ Մարության ԿՊ հարաբերություններից։ Մասնավորապես մեր տեղեկություններով Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից դուրս գալու դիմում է ներկայացրել դեռ հունիսի 20-ին տեղի ունեցած ընտրություններից առաջ։ Մարությանը այդ քայլին դիմել է այն բանից հետո, երբ վերջնականապես հաստատվել է, որ հունիսի 20-ին ընտրություններ են լինելու։ Նա այդ ժամանակ անձամբ է գնացել կուսակցության գրասենյակ և հրաժարվել կուսակցության անդամությունից, որն էլ ավելի է բորբոքել իրավիճակը։ Այսինքն այդ դիմումը դեռ ընտրություններից առաջ է գրվել, սակայն միայն այս պահին հրապարակային դարձավ տեղեկությունը։ Իշխանություններն ամեն կերպ ձգտում էին ընտրություններից առաջ ցույց տալ, թե Հայկ Մարությանի հետ տարաձայնություն չկա։ Դա է պատճառը, որ վարչապետի արդեն նախկին խորհրդական, ներկայումս աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը Մարությանից դժգոհեց ընտրություններից հետո։ Այս ամենի արդյունքում իշխանությունը որոշել է վերընտրվելուց հետո ազատվել Հայկ Մարությանից, սակայն դեռ չի հաջողվում։ Նյութի աղբյուրը մամուլ է եմ։ Բումերանգ հանցագործ Ռոբիկ Քոչարյանին։ Հենց այսօր Հայաստանի սահմանադրության ընդունման օրն եմ քեզ գրում, ոչ իրագործ Ռոբիկ Քոչարյան։ Պիտի հիշեցնեմ քեզ, որ դու ես եղել Հայաստանի սահմանադրության առաջին խախտողը, երբ կեղծ տեղեկանքով իբր Հայաստանում 10 տարի ապրել ես, մասնակցեցիր նախագահի ընտրությանը։ Ըստ 2005 թվականի նոյեմբերի 27-ի հանրաքվեով կատարված փոփոխությունների հոդված 50-ում ամրագրված է. Հանրապետության նախագահ կարող է ընտրվել վերջին 10 տարում հանրապետությունում մշտապես բնակվողը, բայց չէ որ քեզ խափեփա Քոչարյան Ռոբիկ, ոչ բարով Հայաստան էին բերել 97 թվականին։ Այդ ինչպես եղավ, որ Հայաստանում ապրածդ 1 տարին դարձավ 10 տարի։ Քո կատարած այս կեղծիքը ձնագնդիի նման գլորվեց քո և քեզ հանցագից Սերժիկ Սարգսյանի բոլոր կեղծված ընտրություններին։ Եվ ահա եկել է մի պահ, երբ Ղարաբաղյան մաֆիոս կլանի երկու սրբապիղծը տել պապանձված եք, որ Հայաստան աշխարում երկրորդ անգամ կեղծիքը չի հաղթում։ Եվ արդար ընտրություններում ժողովուրդը մերժեց իր ատելի մարդուկին, հանձինս քեզ, թալանչի Ռոբիկ։ Դու հասկացար, գողավազակ Ռոբիկ, թե ժողովուրդը ինչու մերժեց քեզ։ Այն բոլոր հանցանքները, թալանն ու սպանությունները, որ դու կատարել էիր քո ոչ բարով կառավարման 10 տարիներին, իրենց գագաթնակետն ունեցան Արցախյան վերջին պատերազմում քո լկտի դավաճանությամբ։ Դու դավաճանեցիր Արցախին, դավաճանեցիր Հայաստանին, քո ղեկավարած Ղարաբաղյան մաֆիոս կլանով դու դավաճանեցիր հայրենասեր հայ զինվորին։ Բազում խայտառակ փաստերից միայն մեկ օրինակ բերեմ. Սամվել Բաբայանի մշակած օպերացիան, որի իրականացմամբ թշնամու առաջ փակվում էր դեպի Շուշի տանող ճանապարհը, չիրականացավ քո սրիկայական դավաճան քայլերի արդյունքում։ Բուկլետ բաժանող Օնիկ Գասպարյանը և զինվորի հացը գողացող Մովսես Հակոբյանը հենց քո կարգադրությամբ վիժեցրին այդ օպերացիան։ Երբ դրա քննությունը սկսվի, տվյալ պահի տեսագրությունը որպես ապացույց ներկայացնելով ամոթից գետինն ես մտնելու, չնայած քեզ ինչ ամոթ, այ բենամուս, թե դարձյալ ամբարտավան տոնով պիտի ասես, Նիկոլը ծախեց Շուշին, գետինը մտնես, երիցս հանցագործ Ռոբիկ։ Ափսոս քոչողլի Ռոբիկ, որ դու զուրկ ես մարդկային սովորական զգացողություններից, թե չէ քո երազին պիտի գային և քեզ նզովեին հազարավոր անմեղ նահատակ զինվորների հոգիները։ Երևի թե կգային ժամանակը, երբ 44-օրյա պատերազմի իրադարձությունները քննող պետական հանձնաժողովը, ռազմական ոստիկանությունն ու դատախազությունը կսկսեն իրենց անաչառ աշխատանքները կապված այդ խնդրահարույց դեպքերի հետ, և հայրենիքի բոլոր դավաճանները քո առաջնորդությամբ սրիկա կկանգնեն ռազմական տրիբունալի առաջ։ Զգուշացիր սրանից, Հայաստանում մաֆիոզ ռեժիմը վերականգնելու փորձ անող մարդասպան Ռոբիկ Քոչողլի։ Ընտրություններում քեզ մերժելը շարաչյուն ապտակ էր հայ ժողովրդի կատարած բազում հանցագործությունների հեղինակիտ։ Այդ մի քանի տոկոսը, որ դու ստացել ես, ժողովրդից գողացած քո փողերը վերցրածների և քո նախկին ստրուկների ձայներն են ընդամենը, այ ողորմելի, դու պիտի պարտվեիր, ասենք, Գյումրիում։ Եվ դա բնական էր, որովհետև դու աղետից տուժած գյումրեցուն ուղիղ 10 տարի ստորաբար խաբել ես աղետի գոտին զարգացման գոտի սուտ կարքախոսով։ Բայց որ դու Սյունիքում էլ պիտի պարտվեիր, այ սա արդեն հետաքրքիր է, փորձում էիր Սյունիքը քո բաստիլը դարձնել։ Զգացիր Քոչողլի, որ դու այնտեղ ես օտար, ինչպես օտար ես ամբողջ Հայաստանում։ Քո լակոտները նախընտրական օրերին քո նախընտրական շտաբերում
ճոխ սեղաններ էին պատվիրում, թանկարժեք նվերներ բաժանում, պաշտոններ խոստանում, հավաստիացնելով, թե շուտով պապան է դառնալու երկրի ղեկավարը։ Կերար քո և լակոտների դիեպած Շիլան, որը բողազիդ դեմ առավ, և սկսեցիր վերջին մուրացիկի կերպարով բաժանածոց փողերը հետ ուզել։ Չեն տա, դու էլ շատ մի վշտացիր, որովհետև գողացված փողը ջրի հետ եկել է, ջրի հետ էլ գնալու է։ Այդ փողը հարամ է, Ռոբիկ, ինչպես դու ես հարամ մեր այս երկրում։ Հիմա հասկացար տականք, որ ժողովրդի կամքի առաջ դու ընդամենը զրո ես, պարզապես ոչնչություն։ Քարոզարշավի օրերին հաշվում էիր, այս կառավարությանն այսքան օր մնաց, ոնց սխալվեցիր ստահակ, և ժողովուրդը այս կառավարությունը հաղթեցին և սատկացրեցին քեզ, և դու, Ռոբիկ, հոգեխանգարման մեջ ընկար, մեռած ես, թաղված չես։ Հիմա չունեցածդ պատիվը փրկելու հույսը դրել է սահմանադրական դատարանի վրա։ Քո տիրապետության տարիներին նման հարցերից այնքան էլ չէիր նեղվում, զանգահարում էիր Գագիկ Հարությունյանին, և հարցերդ լուծված էին։ Խուճուճ Գագիկը մի անգամ համարձակվեց որոշման պոչին կպցնել վստահության հարակվե բարերը։ Դու դրանից սարսափեցիր և բնական է, վախեցար և չանցկացրեցիր այդ հարակվեն։ Հիմա հույսը տուն վրա է, միայն աչպարար Հրայր Թովմասյանի, թե դատական կազմը համալրած այն մի քանի նորերի, որոնք քո նախկին ստրուկներն են, և մի որոշումով արդեն քեզ ազատել են բանտարկությունից, իհարկե ժամանակավորապես, բայց, Ռոբիկ, այստեղ էլ քեզ հիասթափություն է սպասելու, դու փաստեր չունես, դու պարզապես ձևեր ես թափում և ժամանակ շահում։ Հուլիսի 9-ին էլ քո ջահել և տարեց մի քանի պաշտպաններով բանավոր քննությանը շոու կսարքեք, և ընդհանրապես այդքանը։ Դու հիմա շատ ցայտնոտի մեջ ես, հանցանքների և արյան մեջ խեղդված Ռոբիկ Քոչողլի, որովհետև քո վրա կախված է Դամոկլյան այն սուրը, որի վրա գրված է ապորինի գույքի բռնագանձման օրենք, իսկ քո ունեցվածքը ոտքից գլուխ ապորինի է։ Սա բումերանգն է, Ռոբիկ, իր դաժան հետ հարվածով, և այդ հարվածը անպայման գալու է քեզ վրա, ազգային ժողովի մանդատը վերցնես, թե չվերցնես, գալու է անպայման, որովհետև դու հիշյալ օրենքի ամենաառաջին շահառուն ես։ Եվ վերջում, դու, Ռոբիկ, երիցս անիծյալ ես մեր երկրում, դու չսիրեցիր ոչ մեր երկիրը, ոչ նրա ժողովրդին, դու Ղարաբաղն էլ չես սիրում, եթե սիրեիր, չէիր դավաճանի քո ծննդավայրին և հիմա այնտեղ կլինեիր։ Բայց չէ, քեզ համար փոքր տարածք է Արցախը, այնտեղ թալանելու քիչ բան կար, քեզ Հայաստանն էր պետք, որ ծախեիր ինչ հնարավոր է, որ թալանեիր, արյունակամ անեիր ինչքան հնարավոր է, դու անիծյալ մնացիր, որովհետև քո մեջ պակասում է նորմալ մարդու համար ամենակարևոր բանը, սերը երկրի ու մարդու հանդեպ, քո սիրո առարկան կարիճ, Ռոբիկ, փողն է ու պաշտոնը։ Այդպիսի ստահակներին ժողովուրդը մերժում է մարդասպան Ռոբիկ Քոչարյան, և այդ մերժումը ցայտուն երևաց այս վերջին ընտրությամբ, սա բումերանգի հետևանք է, սրբություն չունեցող և աստվածամերժ, շնորհակալություն Արմեն Գարնուզին հետևելու համար։ Գրառումը կատարել էր Ալիս Սողոմոնյանը իր Facebook-յան էջում։